Ինչպես մի անգամ պատմում էր, որ 60-ականների գարունի համաններից մեկում մի պատմած կարդացել ես Կորտասարից, այդ երևի ռուսերենից է թարգմանած, երևի ոչ թե իսպաներենից, բայց այդ բանով ինձ հետաքրեր, որ 83 թվին, երբ որ վիճակախաղը տպվեց Կորտասարի, հետաքրքիր բան կա, մամուլում անդադ հարցեր էին գալիս գրական թերթին, թե ով է Կորտասարը և ինչի պետք է իր գիրքը թարգմանենք մենք, այլեն այդ տեսակ զավեշտալի բաներ էլ կան մեր իրականության մեջ, բայց երևի թե այսօր բարեբախտաբար այս ժամանակներում ենք ապրում, որ երևի այդ հարցը ոչ մեկ մեզ չի տա։ Կորտասարը շատ հաճախ դժգոհ է լինում իր թարգմանություններից, թե բնագրից կատարված թարգմանություններից, հատուկ ռիթմով էր գրում, ջազային ռիթմով, ջազ շատ էր սիրում Կորտասարը և իր պատմվածների գլխավոր խնդիրներից մեկն էլ այդ ռիթմին հասնելն էր ջազային։ Եվ դժգոհում էր, որ շատ հաճախ այդ ռիթմը թարգմանիչները չեն կարողանում որսալ, բայց Կորտասարի ամեն դեպքում լավագույն թարգմանությունը ինձ թվում է, որ Կարաճովանյանի այստեղ և հիմա թարգմանած այս գիրքն է։ Մի յուրահատկություն կա այս գրքի մեջ, որ անպայման կուզեի ես շեշտեմ, որ տես այդ գարունում տպագրված կան Ֆրունզի Կիրակոսյան իրատարակատը ժամանակին ու էլի մամուլում հանդիպած պատնվածներ կամ մի 4-5 տարի առաջ է, որ էլի մի գրիկ տպվեց Խուլիո Կորտասար պատնվածներ, էլի իսպաներենից թարգմանված, բայց տես այդ պատնվածները այնուամենայնիվ ունենալով այդ Կորտասարյան հմայքը, այդ նույն որոշակի ֆանտասմագորիան, որ ընդհանրապես բնորոշ է Կորտասարի ստեղծագործներին, այնուամենայնիվ, երբ որ այդ պատմվածների գրքերը ես կարդում էի, մի տեսակ ամբողջականության զգացողություն չէի ունենում, ոնց որ կիսատպարատություն լիներ, այսինքն տես կան առանձին հրաշալի պատմվածներ, բայց գրողի ասելիքը այդպես ամբողջականորեն չէի ընկալում, այս ես գիրքը նման խնդիրներ չունի այստեղ եւ հիմա, եւ կարծում եմ դրա պատճառներից մեկն էլ երևի այն է, որ ça ոչ թե ընտրանի է ինչ-որ տարբեր ժողովածուներից հավաքված Կորտասարի, այլ հենց Կորտասարի կոնկրետ ստեղծած ժողովածուի կոնկրետ թեմատիկ ընդհանրությամբ հավաքված շարքի մեջ հավաքված պատմվածներ են թեմատիկ ընդհանրությամբ, չէ՞, այս պատմվածների առանցքում հիմնականում բռնության թեման է եւ դրա համար էլ քեզ մոտ այդ ամբողջականության զգացումը ուրեմն առաջացել է։ Մի բան էլ կա այս գրքի մեջ, որ ես ուզում էի անպայման կարևորենք, հենց թեման, որ բռնությունից խոսեցինք, տես այն մյուս պատմվածների մտածում է անդադելի հարազատության, ստացվածության, այդ ամբողջականության ընկալման մեջ ինձ թվում է, նաև ինձ խանգարում էր, որ մենք մի քիչ ուրիշ ժամանակներում էինք ապրում առաջ, քան այսօր է, և կարծում եմ, որ թարգմանիչը այս ժողովածուն ընտրել է ոչ միայն նրա համար, որ կոնկրետ այդ բռնատիրության ժամանակների մարդկանց հոգեբանությունն է արտացոլում, այլև կարծում եմ, որ մեր այսօրվա ժամանակների ինչը չէ, մեր հայաստանյան իրականության շատ մեծ առընչացություններ կան։ Բայց եթե զգացել ես, այստեղ բռնության թեման այդքան կոնկրետ չի։ Իհարկե, ո՞րնի բռնության կոնկրետ, ընդհանրապես գրականությունը կոնկրետություն։ Լատինամերիկյան գրականության մեջ բռնության թեմայով հայտնի բռնակալի կերպար կա, այո, բռնակալի կերպարը, որ սուտ լատինամերիկյան ազգային կերպար է, կարելի ասել, չէ՞։ Դեպի եթե ընդհանրացումները վերցնես, այդ նույն Մարկեսի, Լոսայի վեպերում Ստալինն էլ կա, Հիտլերն էլ կա, այսինքն ազգային ասելով ինչ նկատում ես։ Զուտ ազգային նկարագիր ունեցող կերպար է, թեև այո, բայց ազգային, այսինքն այդ թեման ավելի շատ լատինամերիկյան գրականության մեջ է արծարծվել, ես օրինակ բացի Հերբերտ Ռիդի վեպից, կանաչ մանուկը վեպից, ասենք բռնության թեմայի արծարծում ու եվրոպական գրականության մեջ չեմ հիշում ես պահին։ Ասենք հիմնականում լատինամերիկյան գրականության մեջ այդպես գիտեմ բռնության թեմայի այդ անդրադարձը։ Բնական է, այս նախընթացը դիտարկումի տանադառնա, որ բռնության այդ մոտիվը այնպես չի, որ պետք է շատ այդպես կոնկրետ լիներ, և կարծում եմ գրականության պարագային դա այդքան էլ ճիշտ չի լինի վերցնել, և կոնկրետ Կորտասարին բռնակալի կերպարը չի հետարքիր, Կորտասարին հետարքիրը բռնության արձագանքները,
concret martcain ճակատագրերում, անդրադարձը concret martcain ճակատագրերում. Կարծեմ փոքր տարիքից թե 7000 տարիքից հեռացավ Արգենտինայից, գնաց Ֆրանսիաներում, Բաներում ապրեց։ Դե Կորտասարը ինքը Բրյուսելում է ծնվել, մանկությունը Էլի ասենք այն հին մարդուտն է, այդտեղ ծնվել, այստեղ ապրել, մի լեզվով գրել, ինչ որ երկրի ժողովրդի գրականության պատկերը։ Բրյուսելում, Բարսելոնայում է անցկացրել, ծնողներն էլ մայրը ազգուց ֆրանսիացու եւ գերմանացու այդպես խառնուրդ, հայրը բասկ։ Ինքը արգենտինացի գրող է։ Դե Արգենտինայում էմիգրանտները, Արգենտինան էմիգրանտների չէ, երկիր էր։ Եվ Կորտասարը կարելի ասել իր մշակույթով էլ ավելի շատ եվրոպական, տես ասենք, եթե մոգական ռեալիզմի, ես Կորտասարին այդպես չեմ էլ կարողանում մոգական ռեալիզմի հեղինակների շարքում դասել, ի տարբերություն մոգական ռեալիզմի գրողների, Կորտասարը ավելի շատ եվրոպական, դե հակված է դեպի եվրոպական սյուրռեալիզմը, դեպի քաղաքային ֆոլկլորը, քան թե ասենք այդպես ես մեր մոտ հնարավորպես չգիտեմ, մեր մենակ մեր մոտ է հայերից, թե հնարավորպես աշխարհում, որ ես տեսնում եմ լատինամերիկյան հեղինակա, կոլումբիացի, արգենտինացի, անպայման մտածում ենք, որ ինքը մոգական ռեալիզմի ներկայացուցիչ պետք է լինի։ Այո, այդպիսի շփոթ միշտ էլ կա, այդպիսի շփոթ գրականագետների մոտ էլ կա, այդ տերմինը շատ հաճախ կիրառում են այնպիսի իրարից տարբեր ոճով հեղինակների նկատմամբ, որ այդ մասնագիտական շփոթի խնդիրը իրոք կա մոգական ռեալիզմի, բայց մոգական ռեալիզմը դա լրիվ ուրիշ հասկացություն է։ Նախ ես ասեմ, որ Ալեխո Կարպենտիերը օրինակ չէր ընդունում այդ հասկացությունը ընդհանրապես մոգական ռեալիզմի առաջին ներկայացուցիչներից։ Այո, ինքը հիմնադիրներից մեկն է համարվում Կարպենտիերը Աստուրիասի հետ, բայց ինքը օրինակ չէր ընդունում, որովհետև մոգական ռեալիզմը եվրոպական հետ էքսպրեսիոնիստական նկարչության տերմին է որպես առաջին անգամ կիրառվել։ Կարպենտիերը առաջարկում էր կախարդական ռեալիզմ եզրը, օրինակի տարբերություն, որպեսզի տարբերակի հետ էքսպրեսիոնիստական նկարչությունը գրականությունից նկատմամբ կիրառված այդ եզրից մոգական ռեալիզմը կամ միֆական ռեալիզմը կամ մոգական ռեալիզմը, ուրեմն հիմնականում երկու մշակույթների այսպես համատեղման սինթեզի արդյունք է։ Օրինակ ասենք Կարպենտիերի մոտ մայաների կիչե ցեղախմբի մշակույթի համադրման արդյունք է։ Աստուրիասի մոտ աֆրոամերիկյան այսպես ցեղախմբերի մշակույթի եւ եվրոպական մշակույթի համադրման արդյունք է։ Կորտասարի մոտ սովորաբար այդպես է բացատրվում, որ ուրեմն իսպանացիները, երբ որ եկել, ասենք, իսպանական մշակույթի, իսպանական եվրոպական ընկալման եւ այդ ազգային ֆոլկլորի, միֆերի այս համադրումից էլ ստեղծվել է, ասենք, մոգական ռեալիզմը։ Իսկ օրինակ Կորտասարի մոտ դա չկա։ Երբ որ կարդում ես Կորտասարի պատմվածքները, այսինքն փոքր ժանրի գործերը, դրանցում այդ դու ասում ես չկա միֆ Կորտասարի մոտ, այնուամենայնիվ այդ, եթե չասեմ միֆերը, այնուամենայնիվ այդ ֆանտասմագորիկ տարերը, որ միֆին ձգտելու այդպես հատկությունները շատ ավելի շատ են, օրինակ քան վեպերում, օրինակ կսկես մեծ տարածության գրողեր Կորտասարը, թե փոքր, որովհետև այդպես վեպերի մեջ Կորտասարը ինքը իրեն էլ համարում էր, այո, ինքը իրեն Կորտասարը, վեպերը հենց ֆրագմենտների հիման վրա են գրված, ֆրագմենտներ են ըստեյության, պատառիկներ են այդ վեպերը, որոնց մեջ ոչ պատմվածքներ են, ոչ, չգիտես, վեպին հատուկ, ասենք, առանձին պատմություններ են, չէ, որոնք, ասենք, ինչ որ մի ամբողջականության են տանում վեպը։ Կորտասարը ինքն էլ իրեն համարում էր, իր տարածքը համարում էր պատմվածքի տարածքը։ Կարծում եմ նաև իսպանացի հեղինակների, ընդհանրապես այդ լատինական Ամերիկայում ապրող հեղինակների, որ նոր են մտնում գրականության մեջ, կամ չգիտեմ, ավելի երիտասարդ են, քան Կորտասարն է, կամ մյուս, այսինքն նոր անուններ, ու հետաքրքիր մի բան կա, իրենք կարծես թե հաղթահարել են այդ մոգական ռեալիզմի այս դեպքում բարդույթը, հա, որտեղ ոչ կարելի անդադ 50-60 տարի շարունակ այդ տարածաշրջանում անդադ նույն տեսակի գրականություն ստեղծվի, բայց պետաքրքիր բան կա, եւ այնուամենայնիվ այդ պատմվածքները նորօրյա այդպես գրողների այդ նույն հմայքը չունեն
ինչ որ ուներ մոգական ռեալիզմի գրականությունը։ Ես ուզում եմ հասկանամ, ասենք, եթե դու էլ կարդացել ես, արդյոք այդ մոգական ռեալիզմը լատինամերիկյան գրականության գլխավորում միակ պատկանիշն է, թե ինքը շանս ունի այսօր մի փոքր ուրիշ ձև գրականություն դառնալ։ Վերջին լատինամերիկացի գրողին, որ ես կարդացել եմ, վերջին շրջանի, կարծեմ այդ վեպը պետքա որ 2000-ականներին լույս տեսած լիներ, Խոսե Էլոյ Մարտինեսի Սուրբ Էվիտան վեպներ։ Ինձ էլ նվիրել ես։ Այո, այո։ Սուրբ Էվիտան վեպներ, վեպ, որը Մարկեսին ցնցել էր, և Մարկեսը այդ վեպի կապակցությամբ ասել է, «Վերջապես այն վեպը, որը ես ինքս ուզում էի գրել»։ Այս պատմվածներից մեկն էլ այս ժողովածուի մեջ զետեղված, մինչև այդ պատմվածքը կարդալը, գիշերային դպրոցը։ Այդ իմ սիրածն է գրքում։ Իմ սիրած պատմվածքն էլ է, որովհետև ես այսպիսի պատմված ես անընդհատ երազներում տեսնում էի, որ գիշերը դպրոց եմ գնում, և ինչ-որ այնտեղ գիշերային կյանք կա, գիշերը մենք դասերի ենք մասնակցում, գիշերը ինչ-որ բաներ են կատարում դպրոցում, անընդհատ իմ երազներում, մինչև հիմա էլ այդ երազը պարբերաբար ունենում եմ, և այդպիսի մի պատմվածք էի ուզում գրել, հետո որ Կորտասարի մոտ կարդացի գիշերային դպրոցը պատմվածքը, ուղղակի ցնցված է և մի քիչ հուսահատված, որ այդ պատմվածքը արդեն գրել է, որ այդ պատմվածքը տեպետ իհարկե Կորտասարի ոճով։ Ինը պատմված փաստորեն ես գրքում, այո, ինը պատմված, ինը պատմված, հենց այստեղ է հիմա վերնագրիտակ միատեղված, որոշակի ինչ-որ թեմատիկ առանցքով և այլն, և այլն։ Ես կուզեի մի քիչ թարգմանության մասին խոսենք, և ես մի բան ասեմ, նոր ասա, էլի, այսպիսի տպավորություն ունեմ, իհարկե հիմա տեսել ես, շատ են թարգմանում, շատ ենք թարգմանում, հրատարակումը, իմ ընդհանրապես իմ կարծիքով թարգմանական մեծ գործ է կատարում, և հաճախ կարելի է լսել, որ լավ թարգմանություն է, կամ ահա վատ թարգմանություն է, ես մեկ-մեկ են տպավորությունն եմ ստանում, որ երբ որ մարդիկ հավանում են գիրքը, ասենք հավանեցին Խուլիո Կորտասարի այս գիրքը, կամ չգիտեմ, Օրվելի այս ինչ գիրք է, որ գիրքը հավանում են, ասում են հրաշալի թարգմանություն է, երբ որ գրքի մեջ մի բան չեն հավանում, ասում են վատ թարգմանություն, մի խնդրի շուրջ էլ ասեմ, նոր, և նաև քանի որ իմ պրակտիկայում հանդիպել են այսպիսի դեպքեր, օրինակ ունեցել ենք թարգմանիչներ, որ առաջի ստեղծագործումը որևէ հեղինակի արել են փայլուն, տեսել ես հայերենի բարձր մակարդակ, հետո մեր մասնագիտական խմբագիրները, որոնք լեզվի հետ համատել են իսկապես շատ լավ, բայց տես հաջորդ անգամ, երբ որ նույն թարգմանիչը անդրադառնում է արդեն ուրիշ գրողի, էլի որակական որոշ բարձր բաներ մնում են այդ նույն հայերենը, չգիտեմ, բայց ստեղծվում է մի տեսակ այսպես թարգմանչի ոճ, որը տարածվում է բոլոր հեղինակների վրա, օրինակ տարիներ առաջ մի հատ գիրք տպեց, հիմա թարգմանչի անունը չեմ հիշի, ոչ էլ կտամ իհարկե, էլի իսպանալեզու պատմվածք էր, և պորտուգալական, ինչ-որ բրազիլական մի քանի հեղինակներ էին, պատմվածքների ժողովածու էր, տարբեր անուն էր, մոտ 7 թե 8 անուն, բայց կարդում է իր ոչ չունեմ այդ ժողովածու, չունես, կտամ փուճուր բանը, մենք չենք հրատարակել, բայց կարդում էին, ասենք, տարբեր հեղինակներ, 7-8 տարբեր անուն, և ոնց էր բոլորը նույն ձևով գրած լինեին, այսինքն տես թարգմանիչը բոլորին համահարթեցրել։ Ինձ թվում է, Արքմենիկ, ես առաջին անգամ, ես ես գիրքը, որ կարդացի, ինձ թվում էր Կորտասար, եթե հայերեն գրեր, հենց այսպես էլ կգրեր։ Այդ ես էկոյի մասին եմ ասել, ասում է, եթե էկոն հայերեն իմանար ու կարդար Վարդյանունի թարգմանությունը, կասեր սրանից հետո ես հայերենից թարգմանակին վեպերը։ Շատ լավ է կատարված թարգմանությունը։ Ասենք այդ գնատմը, որ տալիս ես ինչ, ես օրինակ համաձայն եմ, որ կարաչոբյանը մեր լավագույն թարգմանիչներից է հայերենի, ես գիտես միշտ թարգմանիչների մոտ ամենաշատը սիրում եմ հայերենի լավ իմացությունը, որովհետև ինձ համար գրոշը առեք չունենք, ու իմացած ամենասուպեր սերբեր են օրինակ, եթե դու մի կերպ ես խոսում հայերեն, և հայերեն կառույցները չգիտես, դե բնականաբար թե հայերենը լավ չգիտես, ոնց ես մեծ գրողի, ասենք այդ խաղացքում ոճը հայերենով էլ խաղացքում սարքես, այդ այդ ոճի տեսանկյունից ինչով ես գնահատում, շատ ուշադրություն է դարձնում բարերի երանգների վրա, բարերի իմաստները, նրբի իմաստները հաղորդելու վրա, ասենք հայերեն համարժեքը, բարի հայերեն համարժեքը գտնելու վրա շատ է աշխատել,
Ես այն ժողովածուն է, որը նա Կարաչոբանյանը հատուկ պատվերով չի կատարել։ Դու ինքդ գիտես, որ այս ժողովածուի այս Շատ բան գիտեմ։ Գիտես, ես միասին Կարաչոբանյանի հետ եկել եմ Անտարես հրատարակություն, ես գիրքը արդեն պատրաստ վիճակով ներկայացնելու, սա պատվեր չի եղել։ Սա կատարվել է իր իսկ ցանկությամբ եւ Կորտասարը ի դեպ ի տարբերություն են մյուս պատմված իսպանալեզու պատմվածքում զետեղված մյուս հեղինակների եւ ի դեպ նաեւ Կիրոգան, որի գիրքը Օրասիո Կիրոգան, որի գիրքը թարգմանել է Կարաչոբանյանը, այդ երկու հեղինակին է առանձին գրքով Կարաչոբանյանը հրատարակել. Օրասիո Կիրոգա եւ Խուլիո Կորտասար, եւ Օրասիո Կիրոգան, չմոռանանք, որ Կորտասարի վրա մեծ ազդեցություն թողած հեղինակ է, Կորտասարի պաշտելի գրողներից մեկը, Կիրոգան եւ Էդգար Պոն, Կորտասարի պաշտելի հեղինակներից երկուսն են, եւ ուրեմն Կիրոգայի ոճը մեծ ազդեցություն է թողել Կորտասարի ոճի վրա, այսինքն այս երկու հեղինակի միջև էլ ոճական ընդհանրություն կա, ոճական ընդհանրություն, եւ չմոռանանք, որ ընդհանրապես լատին ամերիկյան ոճի մեջ այդ ընդհանրությունը, այդ նմանությունը կա։ Ես վերցնեմ լատին ամերիկացի ցանկացած գրողի կարդամ եւ կասեմ, որ դա լատին ամերիկացի գրող է։ Իսկ այդ վերցնեմ չինացի գրողի, կասեմ, որ դա չինական գրականություն է։ Մի երկու երկու կարդամ գերմանական գրականությունից, կասեմ, որ դա գերմանական գրականություն է։ Տեքստը կարդալուց կարող ես տարբերակել Կորտասարներ, Մարկեսներ, թե Կարպենտիեր։ Թեմայից, աշխարհընկալումից, ֆանտաստիկի եւ իրականի այդ համադրումից, անցումից, ֆանտաստիկից իրականը, օրինակ Կորտասարի պատմվածքները որոշակիորեն արդեն ինձ համար կանխատեսելի են։ Ես երբ որ արդեն Կորտասար կարդում եմ, ես փորձում եմ կանխատեսել դրանց սյուժեն։ Կորտասարի ամբողջական պատմվածքների 4 հատոր ունեմ, բոլոր պատմվածքները 4 հատոր ունեն Կորտասարի, եւ արդեն ինձ համար որոշ առաջին հատորի, երկրորդ հատորի կեսերից հետո արդեն ես սկսեցի կանխատեսել Կորտասարի պատմվածքների սյուժեն, եթե առավելությունը թե թերություն, եւ երբ որ հեղինակի ոճը դառնում է կանխատեսելի, քո դեպքում առավելությունն է, որ դու այնքան ես մտել այդ գրող աշխարհի եւ ոնց են ասում հայերեն, նյուխը այնքան ուժեղ է, որ կարողանում ես զգուշակել, իսկ այդ դեպքում այն հեղինակը, որին կարելի է զգուշակել, դա իր համար առավելությունն է թե թերություն այս դեպքում։ Այսինքն պատկերացրու հիմա ընթերցողները, որ մարդիկ, որ վերցնեն կարդան Խուլիո Կորտասարի այստեղ եմ հիմա գիրքը, որիորդ պատմվածքից հետո կսկսեն գուշակել հաջորդ պատմվածքերի։ Ոչ մի պատմվածքից հետո էլ չեն կարող։ Սա կոնկրետ է այս գրքի առանձնատկությունն է, թե Կորտասարը, Կորտասարի պատմվածքները այդ անակնկալ ավարտը, նովելետիկ ավարտը, նովելային ավարտը ունեն։ Երբեք չես իմանա ոնց կավարտի։ Այո, երբեք չես կարող կանխատեսել, հատկապես որ դրանք ոչ թե իրականության տրամաբանության մեջ են, այլ աբսուրդի, հաճախ աբսուրդի, իսկ աբսուրդի տրամաբանությունը ինչպես կարող ես կռահել, չէ՞։ Դու ոնց ես կռահում։ Կամ ֆանտաստիկի, հենց աբսուրդի, Կորտասարին հատուկ աբսուրդի տրամաբանությամբ։ Այսինքն նայած այդ որակը քո մեջ հմտացել է թե չէ, ինչքան ես դու կարդացել, ինչքան ես հմտացել։ Երբ 79 թվականին Մարկեսի 100 տարվա մենությունը Պետև Ռուսենից Ռուբեն Հովսեփյանի թարգմանությամբ լույսացավ հայերեն, մեր հայ գրականությունը գոնե որոշ մասով դարձավ մոգական ռեալիզմի գրականություն։ Իհարկե դա թողեցի եւ լավ ազդեցությունը, եւ ինչ որտեղ նաեւ իսկապես ավերներ գործեց։ Օրինակ ասենք Ռուբեն Հովսեփյանի Որթան կարմիր վիպակը իմ ամենասիրելի հայ գրականության ամենասիրելի գործերից մեկն է։ Ես եթե առանձնացնեի, ասենք 10-20 վեպ, ասենք 20-րդ դարի երկրորդ կեսի գրականության մեջ, հայ գրականության մեջ, ես դա վեպ եմ համարում ըստ էության, դրա ստացվածությունը դու կապում ես հատկապես Որթան կարմիր վեպը, ու դա կապում ես մոգական ռեալիզմի, դա իսկ ուրիշը է, ակնհայտորեն մոգական ռեալիզմի, բայց ոչ այդպես մոգական ռեալիզմի տեղայնացված տարբերակ, հասկանում ես, դա հայկական իրականությանը հատուկ վեպ է, եւ շատ հմայիչ վեպ է Ռուբեն Հովսեփյանի այդ վեպը, Վահագն Մուղնեցյանի Ալիզը։ Ես կարդացել եմ այդ բոլորը, բայց չես կարդում, օրինակ ես միշտ խոսել եմ այն մասի, որ հատկապես Ռուբեն Հովսեփյանի կատարած այդ թարգմանությամբ շատ պետ ազդեցություն գործեց, իսկապես թե ոճական իմաստով,
լեզվի բառապաշարի այսպես փոփոխման իմաստով իրականությունը մի քիչ այլ իրականությունը մի քիչ այլ կողմից նայել իմաստով, բայց դες նաև այդ կոչած աբսուրդի վիճակները ստացվեցին, երբ որ որոշ գրողների թվում էր թե ինչ որ անկապ պատմություններ պատմեն ֆանտաստիկ, ասենք ինչ որ բաներ թռցնեն օդ ու իջացնեն, դա նույնպես մոգական ռեալիզմի դրսևորում կարող է դիտվել հայ գրականության մեջ։ Եվ իմ կարծիքով ինչքան օգտակար եղավ այդ դպրոցի այսպես ներխուժումը հայ գրականության մեջ, այդքան էլ ինչ որ իմաստով ավերներ գործեց, ինչպես ասում են, նաև դրա վատ հետևանքներ եղան։ Մյուս կողմից այս պատկերը, որ նայում ես Մարկեսի հետ թողած մեծածությունը, ես մի ժամանակ ասում էի, համար Փարքը չի տաստած, որ գոնե այդ շրջանում մենակ Մարկես են թարգմանել, որ հանկարծ են մյուս հեղինակներին թարգմանային ինչ չստեղծել։ Իսկ հիմա այդ առումը, որ Վորգան Կորտասարին, ինչ կտա այս գիրքը մեր գրողներին, մեր գրականությանը, ինչ պետք, օրինակ Մարկեսը այդքան մեծ ազդեր իր համայքով, արդյոք Կորտասար ունի՞, եթե մայքը կամ պետքա, թե չէ։ Ես կարծում եմ, որ Կորտասարի պատմվածքները Մարկեսի ոճը նմանակել, Մարկեսի ոճի հետքերով գնալ շատ ավելի հեշտ է, քան Կորտասարի ոճի հետքերով։ Կավկայի հետքերով գնալ շատ ավելի հեշտ է, Բորխեսի հետքերով գնալ շատ ավելի հեշտ է, դրա համար ասենք Կորտասարը այն հեղինակներից չի, որ Կորտասարը իհարկե պատումի տեխնիկայի առումով շատ բան կարող է սովորեցնել հեղինակին, տեխնիկայի առումով, իրականության մեջ ֆանտաստիկը տեսնելու առումով, հատկապես եթե ասենք կարդաս, թե Կորտասարի պատմվածքները ինչպես են, իմանաս, թե ինչպես են առաջացել իրականության, ինչ պատկերներից, ինչ աշխարհզգացողություններից են առաջացել այդ ֆանտաստիկ պատմվածքները, ապա գրողին դիտողունակության մի յուրահատուկ բանկ սովորեցնի։ Օրինակ ասենք Կորտասարի հարավային մայրուղին պատմվածքը ինչպես է առաջացել։ Կորտասարը մի անգամ խցանման մեջ է ընկել, 5 ժամ մնացել է խցանման մեջ, շոքին, Ժան-Լյուկ Գոդարն էլ այդ պատմվածքը էկրանացրել է, 5 ժամ մնացել է, եւ այդ պատմվածքից ծնվել է մի ֆանտաստիկ պատմվածք, որտեղ մարդիկ բնակ այդ խցանման մեջ բնակություն ստացան։ Ինչքան գիտեմ, ծխող տղայա չէ՞ եղել մեր Կորտասարը, նույնիսկ հեռուստահաղորդումներից մեկի ժամանակ անընդհատ ծխում էր, անընդհատ, եւ երկրորդ ընդհանրությունն եմ նկատում քո եւ Կորտասարի միջեւ, Կորտասարի հասակը 1.93 էր, չէ՞, 1.94, ուրեմն դու 1 սանտիմետր Կորտասարից բարձրահասակ ես, 1 սանտիմետր։ Շատերն էլ Կորտասարին համարում են Եվրոպայում եվրոպական մշակույթի մեջ հայտնված այդպես աբորիգեն, հա, չտես, եվրոպական մշակույթի մեջ հայտնված, այդպիսի կարծիք ես գրականագետներից մեկի մոտ հիշում եմ, որ կարդացել եմ, բայց ամեն դեպքում Կորտասարի աշխարհի հմայքը պատմվածք, ես համարում եմ Կորտասարին լավագույն, ընդհանրապես 20-րդ դարի լավագույն պատմվածագիրներից մեկը, Բորխեսի հետ, բայց կարող ենք համեմատություն էլ անցկացնել, ասենք նույնիսկ Բորխեսի սառը եւ կատարյալ աշխարհակարգի համեմատ, չէ՞, իրականության սառը եւ կատարյալ մոդելի համեմատ, Կորտասարի պատմվածքները բավականին այդպես հմայիչ են, երաշտական են, Կորտասարին ավելի շատ հետաքրում է ոչ թե ընդհանրացումները, ինչպիսին Բորխեսի պատմվածքներում են, այլ մասնավոր մարդկային անհատի ճակատագիրը, մարդը իր ցավով, իր անձնական աշխարհով, իր ամփոփ իր, իսկ ես ֆրանսիացի գրականագետներից մեկի կարծիքը հիշեցի, որ ասում էր, Բորխեսը համոզում է, Կորտասարը հմայում է, եւ երրորդ, այս արգենտինական գրականության սուբյերյակի երրորդ գրողի Բորխեսի համահեղինակ Կասարեսի մասին էլ ասում էր, Կասարեսը տագնապեսնում է։ Անձամբ ինձ ամենից հարազատ օրինակ Բորխեսի արձակն է, Բորխեսի պատմվածքը։ Բայց դու գիտես, պետք է զգացողություն ունեցա, ես այս մեր զրույցից հետո ուզեցա անպայման վերընթերցեմ այս գիրքը։